Երեք օշականի դպրատանը Տեր Մարկոս Քահանամանգասարյանի առաքելական հայրեր գրքի շնորհանդեսն էր։ Պողիկարպոս Զմյուռնիացի, Կղեմես Ռոմայեցի եւ Իգնատիոս Անտիոքացի։ Նրանք Քրիստոսի առաքյալների անմիջական հաջորդներն են, ուստի կոչվում են առաքելական հայրեր։ Նշվում է նույնիսկ, որ Իգնատիոս Անտիոքացուն մանուկ ժամանակ գրկելու օրնել է Հիսուս։ Ավանդական եկեղեցիների համար շատ կարևոր է սրբերի վարքն ու վկայաբանությունը։ Համաքրիստոնեական հենց այս սրբերի վարքն է առավել ընդունված ու տարածված մեր եկեղեցական ավանդության մեջ։ Մեր եկեղեցին եւս միշտ սրբերի վարքին կարևոր տեղ է տվել, որովհետեւ սրանով առանձնանում ենք, այս մարդկանց բարեխոսությամբ զորանում ենք եւ այս ամբողջ գրականության վերհանելով է, որ կարողանանք մեր ամուր հիմքերը ավելի զորացնել։ Գրքում ներկայացված են 3 սրբերի գործունեությունը, քարոզխոսությունը, հրաշագործությունները եւ նահատակությունը։ Այստեղ առաջին անգամ են տպագրվել առաքելական հայրերի մանրանկարները, որոնք վերցվել են Մաշտոցյան Մատենադարանի 2 ձեռագիր հայսմավորքներից։ Տերհորը շնորհավորելու էին եկել նրա բարեկամները, հոգևորական եղբայրներն ու նույնիսկ փոքրիկ դուստրը։ Նվիրում եմ թանկագին տեսուչիս եւ հոգևոր ծնողիս, նշում է Տերհայրը գրքում, եւ սա իր նախապատմությունն ունի։ Եպիսկոպոսին պիտի նայենք այնպես, ինչպես Տիրոջը կնայենք։ Անտիոքացու այս խոսքով Տերհայրը շնորհավորական նամակ է ուղարկում 3 նոր ձեռնադրված եպիսկոպոսների։ Սա ինձ թվում էր, որ 3-ին էլ ուղարկել են, որովհետեւ 2 ամիս անց աշխատանքային ծրարներից մեկի մեջ շատ պատահաբար գտա Մկրտիչ Սրբազանին ուղված նամակը, որ այդպես էլ տեղ չեր ասել։ Այսինքն անպուտիցիան պատճառով ուղակի չէի կարողացել ուղարկել, շատ տխրեցի, որովհետև իմ տեսուչն է եղել, ինձ հոգևոր հայրը եղել, մեր ուսուցիչն է եղել, իրենից սովորել ենք, շատ-շատ բաներով պարտական ենք իրեն։ Եվ որոշեցի այդ ժամանակ, որ պիտի ինչ-որ կերպ անպայման օրերիս մի օր իրեն շնորհակալություն հայտնեմ։ Ի դեպ սրբերի վարկը Տերհոր համար կենթանի օրինակ է։ Նա որոշել է գիրքը ոչ թե նվիրել, այլ վաճառել, եւ շնորհանդեսն էլ բարեգործական ակցիայի նմանվեց։ Ամբողջ վաճառքի գումարը պիտի փորձենք տրամադրել կարիքավոր ընտանիքներին օգնության, շատ փոքրիկ, փոքրիկ մի օգնության տեսքով, որը որ տրամադրվել է միայն եւ միայն տնօրենիքի ժամանակ։ Քրիստոնյայի առավել եւս հոգեորականի ապրելակերպի հիմնական շեշտադրությունը այստեղ է։ Առանցքը դա է, որ մենք այս աշխարհում ենք, բայց այս աշխարից չենք։ Ինձ համար իսկապես մեծ ուրախություն է, երբ որ տեսնում ես երիտասարդ հոգևորականը իրեն զատել է աշխարից։ Նախապես հայտարարված էր 2 գրքի շնորհանդես։ Մյուսը Մկրտիչ Սրբազանի Սադուի իմաստությունը գրքի թարգմանությունն էր, որը սակայն վերջին պահին նա համեստորեն հանեց արարողությունից, թեև գիրքը մեծ հոգևոր շնչով է գրված, իսկ թարգմանությունը առավել քան հաջողված է։